Բացի այն, որ դուք հաղորդակցման դասերին կարողանում եք ճիշտ խոսել ու պայմանավորվել, ճիշտ ձայնային տվյալներով և խոսքի արագությամբ հաղորդակցվել ձեր դիմացինի հետ, այլ նաև նախ և առաջ ճանաչում եք ինքներդ ձեզ։ Այս դասընթացը 5-ը մեկում է։ Այստեղ կա և թվային հոգեբանություն, այն է ծննդյան օր, ամիս, տարեթվի վերլուծություն։ Այստեղ կա և հոգեբանություն, որը ձեզ պետք է գալիս առաջնորդվելու անձնական ու գործնական կյանքում։ Այստեղ կան հաղորդակցական փափուկ հմտություններ, որոնց տիրապետելու դեպքում դուք այլևս կարողանում եք ցանկացած իրավիճակում ասել, թե դուք ով եք և ինչ գործունեություն եք ծավալում։ Եվ ի վերջո, այս ամենը համադրելով, դուք կարողանալու եք կյանքում նավարկել և կարողանալու եք կյանքի ղեկը վերցնել ձեր ձեռքը, և ոչ թե ձեր փոխարեն մարդիկ են որոշումներ կայացնելու, իսկ դուք լինելու եք զիջողի դերում, այլ կարողանալու եք ձեր կինեսիկ բանականության միջոցով, այն է շարժումների հասկացությունը, մինչև բերանը բաց անելը արդեն մարմնի ժեստի մակարդակով մարդուն ասելու եք, որ դուք եկել եք նրա հետ խոսել ու պայմանավորվելու և ոչ թե մանիպուլացնելու համար։ Եթե ձեզ էլ հետաքրքրում է հաղորդակցման դասընթացի մասնակցության պայմանները, այս տեսանյութի մեկնաբանության դաշտում գրեք «դաս» բառը, իսկ ես կուղարկեմ պայմանները։ Եվ մի մոռացեք, կիսվեք այս տեսանյութը ձեր ընկերների հետ, թող մարդիկ լինեն տեղեկացված, որովհետև աշխարհը ղեկավարվում է տեղեկատվության միջոցով, և այն մարդը, ով տեղեկացված է, նա ապահովագրված է։ Հիշեք, գեղեցիկ փաթեթավորված խոսքը միշտ էլ թանկ է վաճառվում։